Ողջույն, Առավոտը Hills-ի շրջանակներում ես նորից Hills Hotel Resort-ում եմ։ Շարունակելու եմ ձեզ ներկայացնել բոլոր այն հարմարավետությունները, որոնք կան հենց այստեղ։ Ի դեպ, ուշադիր եղեք, այսօր ներկայացնելու եմ իմ ամենանախընտրելի և սիրելի սենյակը։ Բոլոր սենյակները, որոնք ներկայացված են Hills Hotel-ում, հիանալի են ու շատ լավը, բայց ես նախընտրում եմ այս սենյակը։ Կարծում եմ, այս սենյակը ինձ շատ համապատասխան է։ Սա լյուքսն է, որտեղ կա բոլոր հարմարությունները լյուքս կարգավիճակում, որպեսզի վայելեք ձեր հանգիստը Երևանում և իհարկե Hills համալիրի շրջակայքում։ Բաց լողավազան, մարզումների հիանալի տեսականի, սպա կենտրոն և այս ամենը մեկ տեղում՝ Hills-ում։ Նախագահական լյուքս, սա հյուրանոցի ամենաշքեղ տարբերակն է։ Մեծ հյուրասենյակ, ննջասենյակ, լոգարան ջակուզիով, ինչպես նաև առանձնահատուկ դիզայն, որը շեշտում է շքեղությունն ու բացառիկությունը։ Համարի երկու սենյակներից էլ կա մուտք դեպի բաց պատշգամբ, որտեղից էլ բացվում է քաղաքի հիանալի տեսարանը։ Ասեմ, որ այս ընդարձակ սենյակը ունի բոլոր հարմարավետությունները՝ երկու ննջասենյակ և մեկ իհարկե նախասենյակ, այնպես որ փորձենք բացահայտել ամեն մի սենյակն հատ-հատ։ Եվ այսպես առաջին սենյակը, որը ունի մեծ մահճակալ, սանհանգույց, իհարկե, էլի բոլոր հարմարավետություններով ու շքեղ, և ունի անձնական մուտք դեպի բաց պատշգամբ, որտեղ կարող եք վայելել ոչ միայն երևանյան առավոտները, նաև շքեղ ու գեղեցիկ երևանյան գիշերները։ Ընտանեկան լյուքս համարը նախատեսված է ընտանիքների համար, որտեղ երեխաները կարող են վայելել իրենց անկյունը, իսկ մեծերը իրենց հարմարավետությունը։ Ես ձեզ առաջարկում եմ ծանոթանալ նաև երկրորդ ննջասենյակի հետ, իսկ մինչ այդ ես իհարկե սենյակում առկա բարձրակարգ Wi-Fi միջոցով կկարգավորեմ բոլոր գործերս։ Սենյակների արժեքը ներառում է հետևյալ անվճար ծառայությունները՝ նախաճաշ, փակ լողավազան, տաքացվող, բաց լողավազան, սեզոնային տաքացվող, ավազի վոլեյբոլ, խմբային մարզումներ, մարզասրահ, մանկական սենյակ։ Բացի այդ, հյուրանոցի տարածքում կարող եք օգտվել վճարովի ծառայություններից, ինչպիսիք են սպա կենտրոնը, գեղեցկության սրահը, ֆուտզալը, մեծ թենիսը, ռեստորանը և սրճարանը։ Նախաճաշը Hills Hotel Resort-ի ռեստորանում կարող է լինել վիտամիններով հարուստ և բավականին հագեցած մենյուով, այնպես որ այստեղ նույնպես բոլոր հարմարությունները կան հիանալի վայելելու առավոտյան նախաճաշը և օրվա ընթացքում ցանկացած տեսակի սնունդը։ Եվ ի դեպ ուզում եմ նշել, որ այստեղ ոչ միայն հիանալի է նախաճաշը, նաև հենց համալիրը, ռեստորանային հատվածը տալիս է ձեզ բոլոր հնարավորությունները, որպեսզի ձեր կյանքի կարևոր տոնակատարություններն անցկացնեք հենց այստեղ։